Սիրելի հայրենակիցներ, այսօր ներկայացնելու ենք Արցախի Քաշաթաղի շրջանի պատմամշակութային հուշարձանների մասին։ Ինչպես գիտենք, Քաշաթաղի շրջանը իր վերջին տարիներին իր մեջ ընդգրկում էր պատմական մեծայքի, Սյունիք եւ Արցախ աշխարհների մի քանի գավառներ՝ Աղահեշ, Կովսական, Քաշունիք, Բերդաձոր, Վայկունիք եւ այլն։ Արցախ Քաշաթաղի շրջանի Քաշաթաղի շրջանը Աղահեշ գավառը հիշատակվում է աշխարհացույցում, որը ստեղծվել է դեռևս 5-րդ դարում Մովսես Խորենացու կողմից։ Գտնվում էր մեծ հայքից Սյունիք աշխարհի կազմում և ուներ մոտ 45 բնակավայր։ Ահա, ըստ աշխարհացույցի այսպիսին էր մեծ այքը, որի կազմում էր Սյունիք աշխարհը։ Ահա, Սյունիքի քարտեզը, որ գտնվում էր այս վիճակում ըստ աշխարհացույցի։ Աշխարհացույցի մասին երկրորդ անգամ հիշատակում է Մովսես Դասխուրանցին։ Մովսես Կաղանկատվացին իր գրքում երկրորդ անգամ հիշատակում է արդեն Աղահեշ գավառի մասին, թե ինչպես արաբ մի զորավար արշավելով Հայաստանի վրա, գալով Սյունիք աշխարհի արաֆային գավառներից գերիներ է վեցնում և շարժվում է դեպի հյուսիս Աղահեշ գավառ, որտեղ էլ հանդիպում Աղաապնո գետի ափին, տեսնում է Սուրբ Գևորգ եկեղեցին և հրամայում է այն քանդել։ Սակայն, ինչպես հիշատակում է պատմիչը, եկեղեցուց դուրս է գալիս սպիտակ ձիավորը և սրի է մատնում արաբ զինվորներին, քշում է Աղավնո գետի ափից և այդպիսով ազատում է գերիներին, իսկ արաբները մի կերպ կեսը կոտորում են, կեսը ինչպես էլի հիշատակում է պատմիչը, ազիվ կարողանում են իրենց երիվարներով փախչել, հեռանալ տարածքից։ Երրորդ անգամ արդեն Աղահեշ գավառի մասին ներկայացնում է 13-րդ դարի պատմիչ Ստեփանոս Օրբելյանը, Սյունիքի պատմիչը։ Ըստ նրա, այդ ժամանակ Աղահեշ գավառը գտնվում էր Սյունիքի նահանգում, ուներ 45 բնակավայր և իր օրոք արդեն Աղահեշ գավառը տրոֆված էր, կոչվում էր Քաշաթաղ և Խոժորաբերդ։ Քաշաթաղ և Խոժորաբերդ գավառները հետագայում արդեն մնացին պատմության մեջ և մինչև վերջ տարածքն ավելի հայտնի էր Քաշաթաղ անվամբ։ Պատմիչը Քաշաթաղ գավառում նաև հիշատակում է երկու զոր ամրոցների մասին, մեկը կոչվում էր Քաշաթաղ, մյուսը կոչվում էր Խոժորաբերդ։ Իհարկե, գիտականորեն այդպես էլ հայտնի չէր, թե որոնք էին այդ ամրոցները, սակայն վերջին տարիներին, երբ կատարվեցին ուսումնասիրություններ տարածքում, Քաշաթաղի շրջանի տարածքում, հայտնաբերվեցին միջնադարյան երկու ամրոցներ, որոնք ըստ ավանականությամբ պատմիչի հիշատակած ամրոցներն են։ Մեկը Քաշաթաղ ամրոցն է, որ գտնվում է Հոչանց գետի ափին, իսկ մյուսը արդեն Խոժորաբերդը, որ գտնվում է Աղավնո գետի ձախափին։ Խոժորաբերդը ըստ իր տեսքի ենք մենք կարող որոշել, որ դա հենց պատմիչի հիշատակած Խոժորաբերդն է։ Գավառը մինչև 18-րդ դարի կեսերը եղել է հայաբնակ, ունեցել է հայաշատ բնակավայրեր, շեն բնակավայրեր, որտեղ գրեթե բոլոր բնակավայրերում հիշատակված 45 բնակավայրերում, որոնք գտնվում էին Տաթևի վանքի մեջ, հարկ էին վճարում Տաթևի վանքին, բոլոր բնակավայրերում եղել են եկեղեցիներ կամ մատուռներ։ Սակայն 18-րդ դարի երկրորդ կեսից Քաշաթաղ գավառը կամ Աղահեշքը, նույնպես ինչպես և հարավային թևի Կովսականը
եւ Քաշունիկը ուս ավելի ուսիսում արդեն Արցախի ծար գավառը կամ Վայկունի գավառը դրանք արդեն հայաթափ եղան 18-րդ դարի երկրորդ կեսից երբ Սյունիքում տեղ ունեցած ազատագրական պատերազմներից հետո տեղ ունեցավ Դավիթ Բեկը զոհվեց պատերազմում տեղ ունեցավ Մխիթար Սպարապետի սպանությունը Արցախում նույնպես մելիքներ ընդարվեցին եւ այդպիսով թուլացան եւ Արցախը եւ Սյունիքը եւ տարածքը հայաթափ եղավ արդեն 18-րդ դարի երկրորդ կեսերից։ Ահա այս Քաշաթա գավառի կամ Աղահեշ գավառի հիմար գետն է Հակարի գետը, որը ողջ տարածքը 18-րդ դարի երկրորդ կեսից հայաթափ եղավ։ Արաս գետից միջև Խութաբերինի կամուրջն է, որը նույնպես գտնվում էր ժամանակին Քաշաթաղի ավելճիշտ Աղահեշ գավառի կազմում։ Աղավնո գետի վրա կառուցված կամուրջներ են Միջնադարյան կամուրջներ Հակ գյուղի մոտ։ Քաշաթաղի տարածքը ազատագրվեց 1993 թվականին, 92-93 թվականներին եւ հնարավորություն եղավ այնտեղ արդեն կարողանալ կատարել ուսումնասիրություններ մշակութային հուշարձանների համար։ Առաջին կարևոր գործը հուշարձանների պատմամշակութային հուշարձանների հետ կապված կատարել է Երջանկա հիշատակ հուշարձանագետ Սամվել Կարապետյանը, ով դեռևս նաեւ խորհրդային տարիներին էր կարողացել այցելել այդ շրջան դերևս ադրբեջանցիներորոք եւ որոշ ուսումնասիրություններ կատարել։ Սակայն արդեն 1993-96 թվականներին ամեծ գործ կատարեց եւ 1999 թվականին հրատարակեց իր գիրքը, որը կոչվում էր «Հայ մշակույթի հուշարձանները Ադրբեջանին բռնակցված շրջաններում»։ Այս հուշարձանների մասին վերջերս տպագրվեց նաև իմ հեղինակած գիրքը, որը կոչվում է «Հայոց Քաշաթաղը»։ Գիրքը տպագրվել է Մայրաթոռի հրատարակչությունում եւ այժմ էլ կա։ Քաշաթաղի շրջանի պատմամշակութային հուշարձաններից թերևս ամենահետաքրքիր եւ ամենահինը կարելի համարել խոսքը քրիստոնական եկեղեցիների մասին է Տիտերնա Վանքի Սուրբ Գևորգ եկեղեցին տաճարը, որը ըստ հորինվածքի, ճարտարապետական հորինվածքի կառուցվել է հեթանոսական տաճարի վրա, կա նույնիսկ տեղեկություն, որ կառուցվել է աստղիկ դիցուհու տաճարի հիմքերի վրա 4-րդ դարում։ Ահա Սուրբ Գևորգ եկեղեցի տաճարը, որը վերանորոգվեց 1996-98 թվականներին։ Մինչ այդ տաճարի մասին տաճարը դերևս խորհրդային տարիներին ուսումնասիրել է Մորուս Ասրաչյանը, հուշարձանագետ ճարտարապետ 1960-ական թվականներին, սակայն հետագայում ադրբեջանցիները արգելել են նրան արդեն զբաղվել հուշարձանի ուսումնասիրմամբ։ Այդ ժամանակ տաճարը գտնվում էր այս վիճակում, ուներ թաղի կեսը քանդված էր, տաճարի ներսը լիճ երկարերով, տարածքը նույնպես պատված էր քարակույտերով։ Ցիտերնավանքը գտնվում է Աղավնո գետի աջապին Խոզնավար վտակի վտակը, որտեղ միանում է Աղավնո գետին, այդտեղ մի փոքր հրվանդանի վրա կառուցվել է Ցիտերնա Վանքը, վանական համալիրը, որտեղ մինչ օրս պահպանվում է Սուրբ Գևորգ տաճարը։ Ցիտերնա Վանք գյուղից քիչ հեռու է գտնվում Մելիքաշեն գյուղը, որտեղ պահպանվել է 15-րդ դարում կառուցված Քաշաթաղի կամ Աղահեշքի Մելիք Հայկազյաներ իշխաների իշխանական պալատը, որի ամրոց իշխանական այդ դղյակը, որն եղել է Պարս Պապատ եւ պահպանվել են պարիսպների մի հատվածներ, ինչպես նաեւ աշտարակը։ Ինչպես նշեցինք, 1993 թվականներին տեղ ունեցան
ազատագրական մարտեր եւ քաշաթաղի ողջ տարածքը, ինչպես նաեւ քաշունիքը, կովսականը, վայկունիքը, Բերդաձորը ամբողջը ազատագրվեցին 1992-3 թվականների ընթացքում եւ 1993 թվականի դեկտեմբերին ստեղծվեց Արցախի կազմում ստեղծվեց Քաշաթաղի շրջանը։ Այն ազատամարտիկները, ազատագրական շարժման ներկայացուցիչները, ովքեր կարողացան այդ տարիներին ազատագրել Քաշաթաղի շրջանը։ 1996 թվականին, երբ առաջին անգամ տեսա Ծիտեռնավանքը, գտնվում էր այս վիճակում, եւ շուտով Ծիտեռնավանքի տարածքում սկսվեցին ուսումնասիրման աշխատանքներ, տարածքը սկսեց մաքրվել, տեղի ունեցան պեղումներ արդեն հնագետ Հակոբ Սիմոնյանի գլխավորությամբ, տարածքը կատարվեցին պեղումներ, Եվ տարածքի մաքրման աշխատանքներին նաև մասնակցում էին շատ ուսանողներ, ինչպես նաև Քաշաթաղի շրջանի տարբեր բնակավայրերի աշակերտներ եւ ուսուցիչներ։ Պեղումները կատարելուց եւ տարածքը մաքրելուց, ինչպես նաև վանական համալիրի Սուրբ տաճարը եւ սեղանատունը հիմնանորոգելուց հետո սեղանատունը վերածվեց թանգարանի, որտեղ պահպանվում էին տարածքից հայտնաբերված նյութերը, հնագիտական նյութերը, այդ թվում հնագուն խաշքարեր, այլ պատմական այդ նյութեր, որոնք պատմում են տարածքի հայկական եւ հնագուն լինելու մասին։ Այսպիսին է Սուրբ Գևորգ Եկեղեցու հատակագիծը։ Սուրբ Գևորգ Եկեղեցու արևմտյան եւ հարավային պատերն են։ Ըստ ճարտարապետական հորինվածքի արդեն նշեցինք, Սուրբ Գևորգ Եկեղեցին կամ տաճարը կառուցվել է հեթանոսական տաճարի հիմքերի վրա, այդ մասին է վկայում նաեւ առաջին ուսումնասիրողներից Մոզրուս Ասրաճյանը, Ես բերելով այն անգամանքը, որ եկեղեցու արևմտյան պատը չունի մուտք։ Ընդհանրապես դա հատուկ է հեթանոսական տաճարներից։ Իսկ արդեն հարավային պատի վրա կա 3 մուտք, իսկ հուսիսային պատում կա 1 մուտք եւ 4-ը պատուհան։ Տաճարը ներքուստ ունի զարդարված սյուներ, ինչպես նաև պատուհաների գոգերը, պատուհաների այդ պատերը ամբողջը զարդանախշ են, խաչեր են քանդակված, կան մոտ տաճարում կա այդ պատերի վրա դրսում եւ ներսում մոտ 30 հայերեն արձանագրություն, որոնց մի մասը նվիրատվական արձանագրություններ են, մի մասը արդեն ներկայացնում են, թե երբ է կառուցվել, օրինակ, տվյալ տաճարի ունի տաճարը։ Տաճարը մի քանի անգամ, մոտ 7 անգամ ենթարկվել է հիմնանորոգման եւ վերջին հիմնանորոգումը արդեն նշեցինք, տեղ ունեցավ 1996-98 թվականներին, երբ նաեւ տեղ ունեցավ տաճարի զանգակատան օրհնումը, որին մասնակից եղավ շատ հոգևորականեր։ Ինչ է կոչվում Ծիտեռնավանք վանական համալիրը կամ մի քանի տարբերակ։ Ըստ մի ժողովրդական ավանդույթի Ծիտեռնավանք է կոչվում վանական համալիրը այն պատճառով, որ երբ սկսել են կառուցել վանական համալիրը, բանվորները համարի ճաշ են պատրաստել եւ այդ ժամանակ ինչ-որ օծ է ընկել ճաշի մեջ եւ թունավորել է։ Այդ տեսնելով երևից ագրավը իրեն նետել է եռացող կացայի մեջ, ինքնասպանության է գործել, զոհ է գնացել եւ դրանից հետո ճաշը թափել են եւ տեսնելով, որ ճաշի մեջ կա օծ, այսինքն թունավորվել է, բանվորները արդեն հասկացել են, որ ագրավը ինքնազոհության է գնացել եւ ագրավին թաղել են եկեղեցուց ոչ շատ հեռու, մոտ մի
կես կիլոմետր հեռու եկեղեցու կա մի ժայռ, որի մեջ թաղել են ագրավին, եւ մինչ օրս այդ ժայռը կոչվում է ագրավաքար։ Եվ հաշվի առնելով այդ հանգամանքը, նաեւ եկեղեցու շուներից մեկի վրա կա օձի քանդակը, որը վկայում է տվյալ իրողության մասին, լեգենդի մասին, որ իսկապես հնարավոր է դա եղել է իրողություն, որ ահա ներսի քանդակներից, էլի Սուրբ տաճարի ներսին քանդակներից հետաքրքիր քանդակներ կան։ Եկեղեցու սիսային պատի վրա պահպանվել է նաև որմնանկար, երեք սրբերի որմնանկար է, որոնք պետք է վերականգնվեին վերջին տարիներին, սակայն արդեն ինչպես գիտենք, տեղ ունեցավ 44-օրյա պատերազմը, եւ մենք Թուրքին կրկին թողեցինք նաև ծիտեռնավանքը, եւ այսօր արդեն թե ինչ ճակատագրի արժանանելու Սուրբ տաճարը դեռևս դա չգիտեմ։ Եկեղեցին արտաքին կողմից նույնպես ունի քանդակներ, արդեն նշեցինք, որ նվիրատվական խաչեր են քանդակված եկեղեցու պատերին եւ ինչ որ նվերներ են հատկացվել եկեղեցուն տաճարին, վանքին եւ թողել են արձանագրություններ։ Ազարին 1996-8 թվականերին, երբ մաքրում էինք եկեղեցու տաճարը, քարակուտերի միջից գտնվեց եկեղեցու գլխավոր մուտքի մոտ բարավորից վերև արձանագրությունը, որը 1980-ական թվականերին, 80-90-ական թվականերին ադրբեջանցիները քանդել անել են եկեղեցու պատի միջից և շպրտել են, կոտրել էին, մի փոքր այս բեկորը գտնվեց, որը հանձնեցին քնագետ Հակոբ Սիմոնյանին, հետագայում արդեն այդ կտորը գտավ իր տեղը, սակայն էլի եմ ասում, հիմա չգիտեմ ինչ վիճակում է։ Ահա եկեղեցու պատուհաների պատերին նկարված այս քանդակված խաչքարերն են արձանագրություններով։ Եկեղեցու զանգակատուններ։ Տաճարը ծիտեռնավանքը նաև եղել է պարսպապատ, վերջին պարսպի վերջին նորոգումը կամ հիմնանորոգումը տեղի ունեցել 17-րդ դարում արդեն Մելիք Հայկազյան իշխաների կողմից։ Այս պարսպի կառուցման մասին կա նաև հիշատակություն, որը սակայն էլի խորհրդային տարիներին ադրբեջանցիները կոտրել, վերացրել էին։ Ծիտեռնավանքի Սուրբ Գևորգ տաճարը ունի հետևյալ, ունի երկու գլխավոր Սուրբ Խորանի գմբեթարթի վերևում ունի արդեն երկրորդ հարկ դարձյալ Սուրբ Խորան, որը մեր եկեղեցիների միակն է այս տիպի ահա պարսպի մի հատված եւ վանքի մուտքը, ահա այս ուրեմն վանական համալիրի գլխավոր մուտքը եղել է Արեմտյան կողմից, եւ սա Արեմտյան պարիսպն է, եւ վանական համալիրի մուտքը, որը ունի եւ նախկին մուտքն է, եւ վերջին տարիներին կառուցվածը։ Եկեղեցու տարածքում պահպանվել է նաեւ շատ տապանաքարեր ու խաչքարեր, որոնց մի մասը գտնվեցին այդ պեղումների ընթացքում, մի մասը տեղում էին, սակայն նորից եմ ասում, ադրբեջանցիները խորհրդային տարիներին ավերել են նաև եկեղեցու տարածքի գերեզմանատունը և պահպանվել են ընդամենը մի քանի տապանաքարեր այս վիճակով։ Եկեղեցին արդեն աշնան այսպիսի տեսք ուներ։ Սուրբ Գևորգը կամ ծիտեռնավանք վանական համալիրը գտնվում է Ամանուն գյուղում, գյուղը, որ գտնվում է, ասեցինք արդեն,
Աղավնո գետի աջափին է հիմնականում գյուղը տարածված, իար գեծախափին նույնպես տներ էին կառուցել վերջին տարիներին եւ գյուղում գործում էր նաեւ դպրոց, որը կոչվում էր Վարագ Առաքելյանի անունով։ Տաճարը Արաֆային կողմից եւ Սուրբ Սեղանատունը, որը վերածվել էր թանգարանի։ Սուրբ Գևորգ եկեղեցին արդեն երբ ազատագրվեց եւ կատարվեց հիմնանորոգումը, դրանից հետո դարձել էր ուխտատեղը եւ շատ ու շատ մեր ուխտավորներ էին այցելում տաճար, տեսնում յանում տաճարի հետ իր գեղեցկությամբ, հրաշքով, ուխտավորները, որ Քաշատաղի շրջանի դպրոցների աշակերտներ են, որ մշտապես այցելում էին եկեղեցի։ Տաճարում նաև հաճախ էին կազմակերպում Սուրբ խորաներ Քաշատաղի հոգևոր հովիվներ հայրաթանասի, երբ Տեր Բենյամինի կողմից։ 2020 թվականի սեպտեմբերի 26-ին, 44-օրյա պատերազմ սկսվելուց ընդամենը 1 օր առաջ, Սուրբ Գևորգ եկեղեցում տեղի ունեցավ Սուրբ Պատարագ, նվիրված են Սուրբ Գևորգի տոնին։ Եվ այդ պատարագի ժամանակ հանդես եկան Բերձորի Սուրբ Համբարձման եկեղեցու երգչախմբի աղջիկները, իրենց ղեկավարի գլխավորությամբ Սուրբ Պատարագից են։ Ցավոք արդեն դրանց հետո եկեղեցին արդեն ասեցին 2020 թվականի նոյեմբերից անձնվեց, նոյեմբերի վերջին անձնվեց ադրբեջանցիներին, եւ ինչ էր, ադրբեջանցիները որոշել են, որ Ծիտեռնավանքը ոչ թե հայկական սրբավայր է, այլ ուդիական կամ ալբանական, եւ նրանք այսօր էլ աշխատում են այդ ուղղությամբ, որպեսզի Քաշաթաղ, ընդհանրապես Արցախում գտնվող բոլոր հայկական ուշարձանները, եկեղեցիները, վանական համալիրները, մատուռները համարեն ալբանական կամ աղվանական, ինչպես նաեւ ուդիական, եւ առավել վտանգված են հատկապես Ծիտեռնավանքը եւ Դադիվանքը, եւ մեր պետք է միշտ դիմենք ՅՈՒՆԵՍԿՕ-ին, որպեսզի այդ հուշարձանները կտնվեն նրանց ուշադրության կենտրոնում, որպեսզի կարողանանք պահպանել նրանց հայկականությունը։ Ահա Քաշաթաղի շրջանի հուսիսային մասի Աղահեշ գավառի հիմնական աղահեշ եւ Արցախ աշխարի Վայկունի գավառների քարտեզն է, որը 1993 թվականից գտնվում էր Քաշաթաղի շրջանի կազմում։ Քաշաթաղի շրջանի Աղավնո գետի հովտում պահպանված սրբավայրերից մեկը, հայկական սրբավայրերից մեկն էլ Բարազգոմի Վանք եկեղեցին է, որը ըստ հնագետների, ըստ գիտնականների կառուցվել է 9-11-րդ դարերում, այսինքն իր վրա կրում այդ ժամանակվա շինարարական ճարտարապետական ավանդույթների կնիքը։ Վարազգոմի Վանքը գտնվում է Աղավնո գետի արդեն ձախակողմյան բարձադիր վայրում, ժայռապատ մի տարածքում, որտեղ ժամանակին գոյություն է ունեցել հայկական շեն մի բնակավայր, որը հնարավոր է եւ կոչվել է Վարազգում, որովհետեւ ինչ որ քարտեզներում Վարազգուն է կոչվում այդ տարածքը։
Իհարկե, միշնադարում այդ 18-րդ դարումը նշեցինք, երբ հայաթափ եղավ տարածքը, նաև հայաթափ է եղել Վարազգում գյուղը, որտեղից հեռացել են մեր հայրենակիցները, և այսօր այդ տարածքում պահպանվել էր միայն նրանց կառուցած Վարազգոմի վանքը, եկեղեցին, որը մեր ճարտարապետության, եկեղեցական ճարտարապետության մեջը ունի բացառիկ ճարտարապետակառույց, որ երկխորան է, ունի երկու խորան, մեկը, ինչպես ընդունված է արևելյան պատին մեծ Սուրբ խորանը և մյուսը ուսիսային պատին, եկեղեցին ունի, գտնվում էր խիստ վթարային վիճակում, գլխավոր մուտքը եղել է հարավից, ինչպես տեսնում ենք, կենտրոնագմբեթ այս եկեղեցու արդեն գմբեթի ուներ կլոր կառույց էր և ցավոք ժամանակ ընթացքում հնարավոր է երկրաշարժերի պատճառով, ինչպես նաև զգացվում է, որ դարձյալ խորհրդային տարիներին ադրբեջանցիները տարածքում, եկեղեցու տարածքում գոմ են կառուցել և եկեղեցու քարերը հանել են, քանդել են եկեղեցու պատերը և այդ քարերով կառուցել են գոմերը։ Այս պատճառով եկեղեցին գտնվում էր խիստ վթարային վիճակում։ Ուրեմն եկեղեցու տարածքում պահպանվել է նաև հին շենքերի պատեր, հիմքեր, որոնք վկայում են, որ տարածքում եղել է վանական համալիր։ Բացի այդ շենքերից եկեղեցուց քիչ հեռու գտնվող ժայռերի մեջ կան նաև քարանձավներ, որոնք նույնպես ժամանակին եղել են բնակելի, այդ ունեն մշակված տեսք, որոշ քարանձավներ գտնվում են ժայռերի կենտրոնում և այդ քարանձավներ արդեն բնակիչները կարողացել են այնտեղ բարձանալ պարաների միջոցով։ Վարազգոմի վանքն էլ մշտապես ուխտատեղի էր արդեն ազատագրված տարիներին, երբ մենք կարողացանք ազատագրել տարածքը և կատարում ենք ուսումնասիրություններ, ինչպես նաև հաճախ տեղի են ունենում ուխտագնացություն, մեր հայրենակիցները գալիս էին տեսնելու այդ վանքը, մոմ էին վառում և վերադառնում։ Արդեն նշեցինք, եկեղեցին գտնվում է նման այս ժայռերի ստորոտում և անտառապատ տարածքը ժամանակին եղել անտառապատ, ունի խմելու ջուր, որտեղ գոյություն ունեցել գյուղը։ Ահա եկեղեցու գմբեթը, որը նշեցինք արդեն գտնվում է վթարային վիճակում, ներսի կողմից այն ունի այս տեսքը, եկեղեցին հարավային կողմից, որտեղ եղել է նշեցինք մուտքը, սա կանք հանդված է, հարավ-արևմտյան պատերը, արևմտյան պատը, որի վրա, ինչպես տեսնում ենք, ըստ արդեն վերջին տարիների ուսումնասիրողների, այս հատվածը հիմնանորոգվել է 17-րդ դարում, քարանձավները, որոնք գտնվում էին ժայռերի մեջ և դրան այդտեղ բարձրացել են պարաներով։ Բաց այդ եկեղեցու տարածքում պահպանվել է նաև բնակավայրի բացի տների շինությունների հիմքերից բացի պահպանվել է նաև պարիսպներ, որոնք վկայում են, որ հնարավոր է վանական համալիրը միջնադարում եղել է պարսպապատ։ Շենքի շինությանը սրբատան ներսում նաև պահպանվել են
Can barsak handakner, avetaranishneri, 4 avetaranishneri, barsak handakneri, voron gatanvum en kamarneri yev tsuneri vra. Տարածքում պահպանվել է նաև հայկական գերեզմանատան մի հատված, իհարկե ավերված վիճակում, որտեղ գտնվեցին հնարավորություն եղավ ուսումնասիրել տարածքը, գտնվեցին այսպիսի խաչքարեր, մոտ 20-ից ավելի խաչքար ու տապանաքար։ Խաչքարերի մի մասը այսպես կոտրված է եւ դրանց կտորները ադրբեջանցիների կողմից կառուցած շենքերի պատերի մեջ են։ Կոտրված էլի խաչքար միայն մի մասն է մնացել։ Այս խաչքարը գտնվեց վերջին տարիներին, երբ տարածքում ուսումնասիրություններ են կատարում, հողի տակից դուրս եկավ։ Ահա շինություններ, որոնք միջնադարյան շինություններ են, ունեն 1.5 մետր աստության պատեր։ Հետաքրքիր է, որ կես մասը հողի մեջ է եւ վերին մասի պատերը արդեն քանդվել են եւ հնարավոր է եղել են վանական համալիրի օժանդակ կառույցները։ Ավետարանիշների այդ բարսակհանդակները, 4 ավետարանիշների բարսակհանդակները, որոնք գտնվում են եկեղեցու կամարների վրա։ Եկեղեցին ունի մոտ 10 մետր լայնություն եւ 10.5 մետր երկարություն, բարձրությունը վերջին շրջանում ուներ մոտ 10 մետր բարձրություն, իհարկե սկզբնական շրջանում ավելի բարձր է եղել, քանի որ ինչպես նշեցին, գմբեթի մի մասը քանդվել է։ Այսքան